Դրօշակ եք սարքել վերադարձի հետ կապված հարցը, ուզեմ հասկանամ, դուք կամ այդ ով որ տարածում է, որ ասում է ԿՊԱ-ականների հորդորով են դեմ քվեարկել, իրանք պատրաստ են ապահովել այդ մարդկանց հետ վերադարձը, անվտանգությունը, լուրջ եք ասում։ Այտենց լոլո մեծ-մեծ խոսալը։ Եթե աշխատենք միջազգային կառույցների հետ, հատկապես որ նույն Եվրամիության Եթե աշխատենք, լավ էլի, խնդրում եմ, եթե աշխատենք, ասում եմ, կա մարդ, որը որ հիմա կարող է հայտարարի, որ ինքը ապահովում է հայ մարդու բանը վերադարձը Ղարաբաղի որևիցե բնակավայր։ Կա տենց մարդ, այտենց մեծ-մեծ խոսալով չի, կենացներ ասելով չի։ Բնական է, որ ինչ որ ժամանակ անց, այո, ինչ որ մարդիկ, երբ որ հարաբերությունները կնորմալանան, կարող են գնալ, միգուցե իրանց տներում ապրեն, եթե այդ հնարավորությունը լինի։ Իհարկե դա, բայց այսօր խոսալ էդի ինչ կենաց, ուզեմ հասկանամ ում ենք մենք բան անում, ձեռք առնում, էլի լուրջ։ Այսինքն հիմա Ղարաբաղի բնակիչներ կան, մարդիկ կան, ուզում են էդ հան, Հայաստանի իշխանությունը ասում է, չէ, մի գնացեք, մենք դեմ ենք։